2012-ի Լոնդոնյան պարաօլիմպիկ խաղերին Հայաստանը կներկայացնեն 11 հաշմանդամ մարզիկներ։ Այսօր նրանց համար ընդունելություններ կազմակերպել Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպան Չարլզ Լոնսդեյլը։ Մարզիկները խաղերից 1 տարի առաջ արդեն սկսել են մարզումներն ու Լոնդոն են գնալու հաղթանակի ակնկալիքով։ Իսկ վաղը հաշմանդամ մարզիկները կբարձրանան Արագած լեռը։ Այդ նախաձեռնությունը ապացուցելու է, որ նրանք կարող են հաղթահարել ֆիզիկական խոչընդոտները։ Գյումրեցի Գրետա Վարդանյանը առաջին կարգի հաշմանդամ է, սակայն հեշտությամբ բարձրացնում է 70 կիլոգրամանոց ծանրաձողը։ Սա իր կարողությունների գագաթնակետը չի համարում, իսկ բարձրացած առավելագույն քաշը գաղտնի է պահում։ Չնայած Գրետան վստահ է իր ուժերի վրա, բայց 2012 թվականին Լոնդոնում կայանալիք պարալիմպիկ խաղերից առաջ մարզվում է խիստ ռեժիմով։ Կյանքում ամենից շատ չի սիրում պարտվել։ Մեկ ամսից կմասնակցի Դուբայում կայանալիք ծանրամարտի առաջնությանը։ Վստահ է, որ առանց մեդալի չի վերադառնա։ Յուրական ջուր սպորտսմենի համար կարևոր է օլիմպիական բարձունքին հասնելն է, օլիմպիական մեդալ նվաճելն է։ Ես էլ չեմ բացառվում, ես էլ եմ աջ արկերում և ամենա մեծ նպատակներից մեկը, որ կարողանամ օլիմպիական խաղերին և աշխարհի առաջնությունից մեդալներ ունենալ։ Հայաստանից Լոնդոնում կայանալիք պարալիմպիկ խաղերին 11 հաշմանդամ մարզիկ կմասնակցի։ Նրանց համար այսօր ընդունելություններ կազմակերպել մեր երկրում օլիմպիական դեսպանի կարգավիճակ ստացած Մեծ Բրիտանիայի դեսպան Չարլզ Լոնսդեյլը։ Ողջունելով ներկաներին հայերեն լեզվով, դեսպանը հիշել է, որ պատմության մեջ առաջին պարալիմպիկ խաղերը մեկնարկել են հենց Լոնդոնում 1948 թվականի օլիմպիական խաղերի ընթացքում։ Այսօր իր երկիրը պատրաստ է ընդունել հայ մարզիկներին։ It's now less than 1 year. Հիմնական ուշադրությունը իհարկե դարձվելու է օլիմպիական խաղերին, բայց պարալիմպիկը նույնպես կարևոր է։ Մեր երկիրը պատրաստ է ընդունել հաշմանդամ մարզիկներին և հույս ունենք, որ դուք այդ խաղերի մասը կդառնաք։ Ի տարբերություն Գրետայի, Արթուրն առաջին անգամ կմասնակցի օլիմպիական խաղերին, կարծում է, որ արդեն հաղթել է, քանի որ ստացել է Լոնդոն մեկնելու ուղեգիրը։ Ի ծնե հաշմանդամն իրեն բոլորից առողջ է համարում և որպես ապացույց սեպտեմբերի 29-ին գալիք օլիմպիադայի մասնակիցների հետ միասին մտադիր է բարձրանալ Արագած լեռը։ Մեր համար դա շատ հեշտ խնդիր է, կարծում եմ, թող մտածեն նրանք, ովքեր ասենք խնդիր կամ այլ պրոբլեմներ չունենալով հանդերձ վախենում են բարձրանան Արագածը կոնկրետ։ Մենք խնդիր չունենք, կարծում եմ։ Հայաստանը 2012-ի պարալիմպիկ խաղերին կարող էր ավելի պատկերավոր ներկայանալ, համոզված է Հայաստանի ազգային պարալիմպիկ կոմիտեի նախագահ Հակոբ Աբրահամյանը։ Բյուջեից այս տարի ավանդական սպորտի զարգացմանը տրամադրվել է 4 միլիարդ դրամ, իսկ հաշմանդամների սպորտի զարգացմանը միայն 9 միլիոն։ Կոմիտեի նախագահը համոզված է պետական հոգատության հարցեր։ Արսեն Դումանյան, Հայարփի Միքայելյան, Լուրեր։